Մեղրիազատնտեսական գոտին անմիջականորեն առնչվում է Հայաստան-Իրան համատեղ տնտեսական ծրագրերի հետ, հիշեցնեմ, երեկ Երևանում էր Իրանի արտաքին գործերի նախարար Մուհամմադ Ջավադ Զարիֆը, ով հանդիպեց ոչ միայն իր գործընկերոջ Էդվարդ Նալբանդյանի, այլև Հայաստանի վարչապետի և նախագահի հետ. Հանդիպումների ժամանակ մասնավորապես շեշտվում էր, որ մեր երկու երկրների տնտեսական համագործակցությունը էապես հետ է մնում բարձր մակարդակի քաղաքական հարաբերություններից։ Թեման շարունակում ենք հեռանկարում և ես խոսքը փոխանցում եմ Արամ Աբրահամյանին, խնդրեմ Արամ։ Շնորհակալություն Քրիստինե և հեռանկարի տաղավարումը Իրանագետ Գոհար Իսկանդարյանը, շնորհակալություն Գոհար։ Ազատ գոտիները պարզ է, կարծես թե ինչ-որ բան ստացվում է, բայց ընդհանրապես այդպիսի հանդիպումների մասին, խոսքը Իրանի արտգործնախարարի այցի մասին է, ամեն ինչ խոսում է ապառնի ժամանակով, կկառուցվի, չգիտեմ, երկաթուղի, կունենանք համատեղ արտադրանք, կունենանք համագործակցություն էներգետիկ բնագավառում, բայց չի խոսում այն բաների մասին, որոնք արդեն եղել են և արդեն գործում են, այդպես չէ։ Մենք իհարկե ունենք մի քանի ծրագրեր, որոնք կյանքի են կոչվել, դա մենք գիտենք Իրան-Հայաստան գազատարները և երկրորդ ծրագիրը էլեկտրահաղորդման գծերի կառուցումներ, դրանից բացի մենք ունեցել ենք հողմակայանների կառուցում Պուշկինայում և իրականում ունենք մի շարք ծրագրեր, բայց իհարկե ցանկանում ենք ավելի մեծ պրոյեկտներ տեսնել, որոնք իրականում պայմանագրերի տեսք ունեն և նույնիսկ վավերացվել են թե մեր ազգային ժողովի կողմից, թե Մեջլիսի կողմից, խոսքը գնում է Մեղրու հեքի մասին, բայց ցավոք սրտի անգամ հիմնարկեքն է տեղ ունեցել, բայց ցավոք սրտի մինչև այժմ որոշակի գործընթացներ տեղի չեն ունենում և այս հեքի կառուցումը ձգձգվում է ինչ-ինչ պատճառներով և ես հույս ունեի, որ այս հանդիպումների ժամանակ կխոսվի Մեղրու հեքի կառուցման ապագայի և ճակատագրի մասին, քանի որ փաստաթղթային դաշտը ամբողջովին իրականացված է, անգամ գեոդեզական աշխատանքներն է իրականացված, բայց գործը տեղից չի շարժվում և այդ ներդրումները, որը պետք է անի Իրանի Իսլամական Հանրապետությունը, պայմանավորվածությունն այդպիսին է, այս պահիդրությամբ ֆինանսական սուղ պատճառների պատճառաբանությամբ ներդրումներ չի արվում և Մեղրու հեքը դիցուք թե չի իրականացվում, որը մեծ պրոյեկտներից մեկն էր։ Խոսվում է նաև այն մասին, որ Հայաստանը Իրանին կապելու է 180 միլիոնանոց ԵԱՏՄ շուկայի հետ։ Կապեց, թե չկապեց։ Պետք է աշխատանքներ տանել այս ուղղությամբ։ Ես բացի ԵԱՏՄ շուկայից, ես նաև կցանկանայի նշել, որ Հայաստանը արդեն վաղուց GSP Plus-ի ուրեմն շրջանակներում կարող է մոտ 6000 ապրանք զրոյացված տոկոսադրույքով տեղափոխել ապրանքներ եվրոպական շուկաներ, որը բավական գայթակղիչ առաջարկ է։ Եվ մենք պետք է կարողանանք Իրանի Իսլամական Հանրապետությանը շահագրգռել այս պայմաններով և ցույց տալ, որ համատեղ պրոյեկտների պարագայում, քանի որ իրենք չունեն այս հնարավորությունները, մենք կարող ենք համատեղ պրոյեկտների պայմաններում զրոյացված տոկոսադրույքով ապրանքները տեղափոխել թե ԵԱՏՄ շուկա, թե եվրոպական երկրներ։ Այստեղ խնդիրը կայմենանում արդյոք մենք կարողանանք շահագրգռել և գտնել այն ոսկե միջինը, որը հնարավոր է համատեղ ծրագրեր իրականացնել Հայաստանի և Իրանի համատեղ ջանքերով։ Արտադրված է Հայաստանում անվան տակ, դրանք բնականաբար պետք է համապատասխանի բոլոր սերտիֆիկատներին և դրանք արդեն արտահանել թե եվրոպական շուկաներ, թե ուրեմն ԵԱՏՄ շուկա։ Անշուշտ սա շատ հետաքրքիր պրոյեկտներ կարող են լինել և ես հույս ունեմ, քանի որ տեսնում ենք այս վերջին 3 ամիսների ընթացքում հանդիպումները բավական ինտենսիվ է դարձել, հոկտեմբերին վարչապետը մեկնեց Իրանի Իսլամական Հանրապետություն, այժմ Զարիֆն է Հայաստանում, դեկտեմբերին տեղի կունենա ուրեմն ազատ առևտրի ուրեմն այս գոտու բացումը, սա թույլ է տալիս մտածելու, որ որոշակի տեղաշարժեր գրանցվում է և սա ես նաև կապում եմ ինչպես ուրեմն դեսպանի Արտաշես Թումանյանի ակտիվ գործունեության հետ, այնպես էլ նաև վարչապետի քաղաքական կուրսի, որտեղ նա հստակ նշում էր, որ Իրանը ուրեմն գտնվում է իր այսպես ասած տեսադաշտում և ամեն ինչ անելու են Իրանի Իսլամական Հանրապետության հետ առևտրաշրջանառություն ակտիվացնելու համար։ Հույս ունեմ, որ սրանք կյանքի կկոչվեն։ Դարձյալ մենք ասում ենք, որ դա կլինի, այսինքն դա կլինի հետագայում։ Ինչու է դանդաղ, եթե ինչ-որ բան արվում է, ապա դանդաղ է արվում։ Գուցե նաև իրանական ոճի հետ է կապված, որտեղ նրանք բանակցություններ են դանդաղ վարում, նրանք գործ են դանդաղ բռնում, դա ինչ-որ առանձնահատկություն է, որ ունեն մեր հարևանները։ Բացի այն, որ դա իսկապես իրենց առանձնահատկությունն է, հայտնի է, որ Իրանը վարում է պրոտեկցիոնիստական քաղաքականություն, մենք գիտենք, որ Իրանի Իսլամական հեղափոխությունից հետո, երբ որ նրանք շրջափակման տնտեսական շրջափակումների մեջ հայտնվեցին, նրանք ստիպված էին խրախուսել սեփական արտադրանք
դրանքը եւ իրենք արտադրում էին, իրենք վատնում էին։ Եվ դրա համար էլ նրանք սկսեցին պաշտպանել իրենց սեփական արտադրողների շահերը, եւ այստեղից է գալիս, որ Իրանը վարում է պրոտեկցիոնիստական քաղաքականություն։ Սա չի վերաբերվում միայն Հայաստանի Հանրապետությանը, աշխարի բոլոր երկրների ապրանքները բավական դժվար են մտնում իրանական շուկա։ Նրանց հարկերը բավական բարձր են, այսինքն երբ որ Հայաստանի մի տեսակի ապրանքը միջև հասնում է իրանական շուկա, նա այլևս մրցունակ չէ, քանզի Իրանում կա եւս այդ ապրանքատեսակը ավելի էժան գնով։ Նրանք պաշտպանում են իրենց ապրանքները։ Խոսքը կներեք նրա մասին, չէ՞ որ մենք կարողանանք վաճառենք, իհարկե շատ լավ է, այլ խոսքը նրա մասին է, որ մենք համատեղ արտադրենք Իրանի հետ, եւ ինչպես որ ասացիք, արտադրված է Հայաստանում պիտակով վաճառենք եւ ԵԱՏՄ-ը եւ ԵՄ-ը։ Այո, մենք պետք է կարողանանք այդ ուրեմն առաջարկները ներկայացնել, թե ինչ կարող ենք մենք իրար հետ արտադրել։ Ես մի քանի անգամ լրատվամիջոցներում ասել եմ, կարող ենք փոքր արտադրատեսակներից սկսել, լիցուկ թե իրանական կաշվից ուրեմն պատրաստենք հայկական կոշիկ, որը հայտնի է, պայուսակներ, կարող ենք նաև ոսկերչական իրեր իրար հետ կարող ուրեմն ստեղծել, կարող ենք նաև մեծ պրոյեկտներ իրականացնել մեքենաշինության ոլորտում, քանի որ Իրանում կա մեքենաշինություն, եւ մենք էլ կարող ենք ինչ-որ համատեղ պրոյեկտներ անել և այս ապրանքները արտահանել ինչպես ԵԱՏՄ շուկա, այնպես էլ եվրոպական ինքներ, բայց նորից եմ կրկնում, դրանց որակային առումով, դրանք պետք է իրենց որակային առումով համապատասխանեն այդ շուկաներին։ Գուցե նաև քաղաքական խոչընդոտներ կան, այսինքն մեզ Ռուսաստանն է ինչ-որ տեղ խանգարում, Իրանին ինչ-որ ուրիշ բան է խանգարում, կան քաղաքական խոչընդոտներ։ Ես վստահ եմ, որ գոնե փոքր պրոյեկտների դեպքում այդ խնդիրները չեն առաջանա։ Նա, այսինքն, եթե մենք կարողանանք քայլ առ քայլ, փոքր քայլերով գնալ, լիցուկ թե անհատ բիզնեսմենների մակարդակով կարողանան ինչ-որ պրոյեկտներ անել, դա արդեն ինքը ցուցանիշ կլինի հետագա գործընկերների համար, որ կարելի է նման պրոյեկտներ անել եւ արդեն մեծ պրոյեկտներ անել։ Այսինքն, իմ ցանկությունն այն է, որ մենք տեսնենք հստակ պրոյեկտներ, որը արտադրված է միասին համատեղ ուժերով եւ դրանք դուրս գան շուկաներ։ Սրանից հետո արդեն կարելի է խոսել մեծ պրոյեկտների մասին։ Այսինքն, հիմնական խնդիրն այն է, որ այդ նույնիսկ այդ փոքր պրոյեկտները այնքան շատ չեն, որ ապահովեն առևտրաշրջանառությունը երկու երկրների միջև։ Պետք է փաստել, որ քաղաքական հարաբերությունների մակարդակում իսկապես մենք որպես այդպիսին լուրջ խնդիրներ չունենք, սակայն տնտեսական հարթության մեջ, որը պետք է ավելին լինի, մենք իսկապես հապաղում ենք եւ մեր երկու երկրների առևտրաշրջանառությունը ցավոք սրտի այն տոկոսը չի կազմում։ Զարիֆի այցը տեղի ունեցավ այն ժամանակ, մի օր հետո նրանից, երբ մենք ստորագրեցինք Բրյուսելում ԵՄ-ի հետ համաձայնագիրը։ Դա զուգադիպություն է, թե այստեղ ինչ-որ ընդհատեքստ դուք տեսնում եք։ Նախարարների այցը ընդհանրապես այդպես հապճեպ չի լինում, դա բավական երկար ժամանակ առաջ ուրեմն համակարգվում է, պայմանավորվում է։ Ես կարծում եմ, որ այստեղ իսկապես եղել է զուգադիպություն, եւ քանի որ Զարիֆն էլ ամեն օր ազատ չէ, որ կարողանա այցելել տարբեր երկրներ, այստեղ կարծում եմ զուգադիպություն է տեղ ունեցել, եւ շատ լավ է, որ հենց ստորագրումից հետո եղել։ Վստահ եմ, որ այդ հարցերը եւս առանձնազրույցների ժամանակ քննարկվել է, ինչպես կարող են օգտագործել այս նոր կնքված պայմանագիրը եւս։ Ընդհանրապես Իրանի այսօրվա դերի մասին, Իրանը մեծ դեր խաղաց Իրաքյան Քրդստանի ճգնաժամը լուծելու հարցում, եւ դա բարձրացրեց կարծես թե Իրանի դերը տարածաշրջանում։ Մյուս կողմից Իրանի վրա հարցակումները, Իրանի նկատմամբ ճնշումները Միացյալ Նահանգներից, Սաուդյան Արաբիայից եւ Իսրայելի կողմից շատացել են։ Հիմա ընդհանուր բալանսի, եթե բերենք, Իրանի նշանակությունը, Իրանի դերը տարածաշրջանում մեծ է, փոքր է, մեր կարևոր գործընկերոջ, այսպես ասած։ Առավել քան վստահ եմ, որ Իրանը վստահ քայլերով տարածաշրջանում իր ազդեցիկ դերն է ապահովում, եւ սա շատ հետաքրքիր է, ձեր հարցը բավական հետաքրքիր, քանի որ 2005 թվականից Մահմուդ Ահմադինեժադի շրջանում նույնիսկ նրանք իրենց 25-ամյա պլանը մշակեցին, որի համաձայն նրանք պետք է գնան տարածաշրջանում ազդեցիկ գործոն դառնալու, այսինքն հիմնական խնդիրը դա էր, եւ մենք այս վերջին զարգացումներով տեսնում ենք, որ նրանք չեն շեղվում իրենց ուղղությամբ, եւ ինչպես Իրաքում, այնպես էլ Սիրիայում, Լիբանանում նրանք հստակ, եւ նաեւ Եմենում մենք տեսնում ենք իրենց հստակ, այսպես ասած, գործելա ոճը, եւ տարածաշրջանում նրանք բավական ամուր հիմքերի վրա են կանգնած։ Այսինքն, տեսեք, Լիբանանի վարչապետը գնաց, չգիտեմ, իր կամքով կամ իր կամքին հակառակ Սաուդյան Արաբիա, այնտեղ արեց հակա-իրանական հայտարարություններ, հետո վերադարձավ։ Այսինքն, այստեղ
կա ինչ-որ խնդիր Իրանի հետ կապված, որը որոշ տարածաշրջանային խնդիրներ բարձրացնում։ Նրա խնդիր ավելի շատ կապված էր Հեզբոլլահի հետ եւ նա գտնում է, որ Հեզբոլլահից լուրջ վտանգներ է սպառնում։ Լիբանանի խնդիրն է։ Այո, Հեզբոլլահում Լիբանանի Հեզբոլլահը գտնում է Լիբանանում գործում է այնտեղ եւ ուրեմն գտնում է, որ իրեն սպառնում են, վտանգ կա իրեն սպառնացող եւ հիմնական հայտարարությունը հենց այդ է, որ պետք է Հեզբոլլահը կամաց-կամաց իր դիրքերը թուլացնի եւ ինչքան հնարավոր է հեռանա, որպեսզի նա կարողանա ուրեմն իրականացնել իր քաղաքականությունը։ Հեզբոլլահն է խանգարում Լիբանանին, թե Սաուդյան Արաբիան է խանգարում։ Ոչ, նրա նշմամբ Հեզբոլլահն էր խանգարում, իսկ ուրեմն արևմտյան երկրների, այսպես ասած, փաստարկումներով Հեզբոլլահին բավական ֆինանսավորում է Իրանի Իսլամական Հանրապետությունը։ Վերջին հարցը, կարող է պատահել, որ Իրանի համար տհաճ են վերջին Հայաստանի վերջին քայլերը Իսրայելի հետ որոշակի հարաբերությունների բարելավման ուղղությամբ։ Ես վստահ եմ, որ այս IT շրջանակներում այդ հարցը հստակորեն քննարկվել է, որովհետև մենք հիշում ենք մեկ ամիս առաջ արտաքին գործերի նախարարի մամլոխ խոսնակը Իրանի Իսլամական Հանրապետության հստակ մեսեջ ուղղեց, որտեղ ցույց տվեցին, որ իրենց դուր չի եկել Ալբանդիանի IT-ը Իսրայել պետություն, բայց եւ միևնույն ժամանակ Հայաստանից էլ այդ մեսեջները գնացին եւ վստահ եմ այս օրերին քննարկվել է նաեւ այդ հարցը, որ այն որևէ կերպ չի կարող ստվերել Իրան-Հայաստան հարաբերությունների վրա, քանի որ Իսրայելի հետ մենք կարելի ասել այս 25 տարիների ընթացքում գրեթե ուրեմն առաջին քայլերն ենք անում դիվանագիտական հարթության մեջ, իսկ Իրանի հետ մենք ունենք բավական խորացված հարաբերություններ եւ մեկը մյուսին բացարձակապես չի կարող վնասել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն ձեզ։ Իրանագետ Գոհար Իսկանդարյան, այսքանով հեռանկարի մասը մենք ավարտում ենք եւ ես խոսքը փոխանցում եմ Քրիստինեին, խնդրեմ։ Շնորհակալություն արամ։